โซนา արշունացին գրում է Այս գրառումների հեղինակը Շուշիի նախկին քաղաքապետի դուստրն է, որի հայրը Արծվիկ Սարգսյանն առ այսօր աշխատավարձ է ստանում Հայաստանի բյուջեից եւ այս ընտրություններին Ամուր կանգնած էր Քոչիկողքին եւ Քարոզարշավներին Հակնիկոլական ցնցող ելույթներ ունենում։ Հատկապես արտաշատում կայացած Քարոզարշավին ուզում եմ նախկին քաղաքապետին հիշեցնել, որ ես հենց patriazmi օրը սեպտեմբերի 27-ին եմ եղել Հայաստանում եւ բავականին մանրամասների եմ տիրապետում։ Ասեմ, որ ինձ դիմավորող բարեկամներս այդ օրերին անկած դ ձմաղված էին որ արցախից հայաստան եկածներին տնով մահճակալներով անկողնով հագուստով սնունդով ապահովեն իսկ աշակերտները տարբեր ակցիաներ են իրականացնում ռազմաճակատ ծանրոցներ ուղարկելու համար քանի որ իմ հետադար ստոմսը հոկտեմբերի 28-ին էր այսօրvæս հիշում եմ ծանոթներիցս մեկնից հյուրեր եկել կարծեմ հոկտեմբերի 25-ը թե 26-ը նա տեղեկացրեց որ շուշի քաղաքապետն է եկել եւ վարչովտուն է փնտրում այսինքն շուշին հանձնելուց 12-13 օր առաջ արդեն լեկել էր շուշին այն դեպքում որ շուշին ըն արած, թեև Արտrun Հովանեսյանը միշտ հույսեր տալիս էր տալիս, որ հաղթելու ենք, բայց այս օրերին Շուշի քաղաքապետի ներկայացուն Արտաշատուն Վարцоվտուն փնտրելն ինձ հուշում է, որ ինչ-որ բան այն չէ։ Պատերազմի այս թեշփահին Շուշի քաղաքապետն ինչու է ըր Վարцоվտուն փնտրում։ Չեմ կարող չասել, որ իմ հարևաններն էլ շատ արցախցիների այն իրենց տանը ապահում։ Ցավոք ամուսիններն էլ են ան� կանած եւ երիտասարդների հետ արցախից փախել։ Ուզում եմ մեր վարչապետին հող հանձնելու մեջ մեгаդրողներին ասեմ, որ դուք ժմանելու Նիկոլին տապալելու համար որ ձեր թուրքի լակոտ թուրքօճոն իշխեր հայաստանում հարկա ծոծեր ծրագրերը ծախողվեց այսօր YouTube-ում պատահական լսեցի Շուշիի նախին քաղաքապետ Արծրուն Սարգսյանի Արտաշատում քոչի քարոզարշավին նախորդ գրացի ցավալուն ելույթը որ Նիկոլին էր մեղադրում Շուշին հանձնելու համար հարց եթե այդքան շատ էիր սիրում Շուշին մի՞չե վերջ մնայի Շուշիում կըրվեիր զոհվողներից ավելին էիր կազմակերպեր պաշտպանությունը չփախներ Արտաշատ վարцоվտուն փնտրեիր հիմա վերլուծենք գիտեք որ պատերազմը սարկաձ է եւ պատահական չի եղել որ ռազմաճակատի տարբեր տեղամասերում լուրեր են له հողերը մի կրվեք նահանջեք այդ մասին ահազանգ քնչել էր ցենս Նիկոլա հոկտեմբերի 10-ին աստորենտեղի եկեք եղել իրականությունը որ Ղարաբաղյան կլանը ծախել է հողերը եւ պետք է բարտվեն որ ձեր պաշտելի ոչն ու սերժն իրենց բարտքերը փակվեն Ալիևին Այլապես ինչպես եղա որ նավը լքող Արเนտների նման դեռ նախքան շուշիի ընկնելը ինչպես Վանեցյանն այնպես էլ դուք օրն առաջ լքել էիք շուշին եւ հիմա հայրնասերի կերպարի մեջ մտած Նիկոլի ոդքի տակն է քորում այն դեպքում երբ Նիկոլն է քեզ աշխատավար ցալիս վայ ոնց մորացա ձեր համարներ Նիկոլի աշխատավար ծով չեն բավարարվում քոջի փողերը շատերին է գայթակղել անկամ մտավորական կոչվածներին եւ դուք էլ բացառություն չեք դուք ձեր այդ ելույթով ավելի խորացեցի կանանջրպետը որ Ղարաբաղյան կլանը հեղափոխությունից այս կողմ երկու հատվածների մեջ։ Միայն ուզում եմ ասել, եթե դուք եւ ձեր դուստրը, որը անեսքի թափում հայաստանցիներից գլխին, եթե այդքան ատում եք, մեզ գնացեք Արցախ, ծաղկեցրեք ձեր հողը, որի վրա հազարավոր հայ մայրեր 30 տարի իդենց ամենաթանկն են տվել, իդենց աչքի լույս ворթիներին են մատաղարել Արցախի հողը պահելու համար։ 44 օրյա պատերազմից հետո մեր վարչապետը 110 միլիարդ դրամ է հատկացրել, որ վերածվի պատերազմի հետևանքները։ Գնացեք, բնակվեք նորակառույց ժամանակակից չարտարապետությամբ կառուցված բնակարաններում՝ մի հայաթափ եկ Արցախը։ Քոչինել Ձեզ հետ տարեք նրա ներկայությունը Հայաստանում։ Մեզ Հայաստանը բնակնայից հիշեսնում է Հայաստանի Թալանը, հոկտեմբերի 27-ի Սպանդը, մարտի 1-ի Արյունոտ գառնանամուտը եւ 39 հեղինակավոր հայերի պատվիրակած սպանությունները։ Հայաստանը համայն հայության հայրենիքն է։ Բայց ոչ Ղարաբաղյան կլանի પરાգլուխների եւ նրան цаրայող կամակատարների անից վեր այն օրը որ Քոչնու Սերժը ոդկ դրեցին Հայաստան Արծվիկ Սարգսյան մի հարց եմ ուզում ուղեմ ձեզ Դուք Շուշի քաղաքապետն եք Շուշին турքերը գրավել են կարծեմ նոեմբերի 8-ին Բալավ եթե Շուշին դեռ կանգուն էր Դուք ինչ գործ ունեք Հայաստանում եւ Վարցովտ ունեք քնտրում Ինչու էք օր առաջ լքում ձեր դիրքերը Դուք տեղյակ եք որ Շուշին հանձնվելու էր Փաստորեն այդ այն վկայում Կարծում եմ այսինքն ինֆորմացիան պետք է արժանանա ազգային անվտանգության ծառայության ուշադրությանը։ Շնորհակալություն պատասխանի Սոնա Արշունեցի։ Քոչարյանի առաջին քաղբանտարկյալը Արման Բաբաջանյանի նոր սենսացիոն բացահայտումները։ Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման ժամանակահատվածում առաջինն եմ ճանաչվել որպես քաղբանտարկյալ Արման Բաբաջանյան։ Ազգային ժողովի падգամավոր Արման Բաբաջանյանը Facebook-յան իր դժում գրառումը կատարել ոչ ոք չի մոռացվել ոչինչ չի մոռացվել 2008 թվականին փետրվարի 19-ին Հայաստանում կայացան նախագահ հակառնչություններ, որի պաշտոնական արձանագրություններով նախագահ ճանաչվեց Սերժ Սարգսյանը։ Ընդդիմությունը վիճարկում էր ընտրությունների պաշտոնական արձանագրերը, պնդելով, որ տեղ են գտել զանգվածային խախտումներ, կեղտիքներ ու բռնության դրսևորումներ ընտրական ամբողջ գործընթացում։ Փետրվարի 20-ից մինչև մարտի 2 լույս երկուսը ազատության հրահարականում սկսեցին 100 հազարավոր քաղաքացիների մասնակցությամբ խաղաղ հանրահավաքներ, որոնց պահանջմեկն էր չեղարկել ընտրությունների արդյունքները կեղծված լինելու պատճառով։ Սկսեցին ընդդիմության առաջնորդների հետապնդումներն ու բանդարկությունները։ Մարտի 1-ի առավոտյան ժամը 6:35 ոստիկանությունը հարցակվեց մի քանի հազար ցուցարարների վրա, ովքեր դիշերում էին ազատության հրահարականի վրաններում։ Ավելի ուշ բողոքի ակցիաները տեղը փոխվեցին Ֆրանսիայի դեսպանատան հարակից հրաապարակին հարող տարածք։ Համացանցում տարածվում է սենսացիոն այս տեսանյութը։ Սամվել Բաբայանը Տերպետրոսյանին՝ «Իրտեղն է ցույց տվել, բերաններդ թաքեք, նստել սпасել եք ու հիմա էլ ասում եք թե բացարիգման դրամասներ»։ Հիմա կարելի է հետ գնալ եւ ասել, թե ես ճիշտ եի այն ժամանակ, իսկ ես ասում եմ ոչ Երկու կողմն էլ սխալ է այս մասին, այսօր լրագրողների հետ զրույցում ասաց Ար차քի անվտանգության խորհրդի նախագին քարտուղար ՊԲ նախկին հրամանատար Սամվել Բաբայանը, անդրադառնալով առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարությանը, ըստ որի մենք partվել ենք ոչ թե Ադրբեջանի, այլ ոչ մի քիզականության ուղեկից ընտրելով Նրա խոսքով, եթե ձենքը գնvær, բանակը պատրաստվեր, այս վիճակը չլինի։ Բերաններդ փակիեք, ոչ մի բան չի կարել։ Նստել եք թախտին, սпасել բախտին, եկել པարտվել եք։ Հիմա ասում եք, հիշում եք, ես ասել էի, ես ճիշտ էի։ Էդտես ես էլ կարող եմ շատ բան ասել։ Դա հարցի պատասխան չի, բայց Եսal առաջին նախագահին հարգելով ասում եմ, պարոն նախագահ, 1992 թվականին ամբողջ ազգով ընդդիմությունն էլ հետ է քեզ ասում այն, որ դու Շահումյան Մարտակերտ այդ տարածքները պայմանավորվել ես հանձնել։ Հավատ այնք, ինչու? Քանի որ չենք կարողանում կռվենք, պատրաստ չենք, ջոկատներ էինք կռվածնում, հենց փոխեցինք իր վիճակը, զարգացանք, գնացինք առաջ, բոլորն ասեցին Հachtaz նախագահ, սակայն մռանալով իրականությունը, հիմա էլ է նույնը, եթե չեք կարողացել կազմակերպել, չեք կարողացել այդ խնդիրը լուծել, べるաններդ փակեք, աթամներդ սեղմեք, պատրաստvirkո բանակը, կո երկիրը պաշտպանելու համար, ավելորդ խոսակցությունն անիմաստ է։ Ռանի հարապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի religion vurt հայաստանի հանրապետության հպարտ քաղաքացիներ ողջունում եմ բոլորի ժողովուրդ ճիշտ ճիշտն ասած Երևանից մեր քաղաքական թիմում մի บูรան բանավեճ կար այն մասին Թե արդյոք մենք այսօրվա հարավակը պիտի անենք, թե պիտի չանենք։ Ինչու՞, որովհետև որովհետև դուք երևի նկատել եք, որ հարթակին կանգնած շատերը աչքը կկպնում է։